պարոն Էլոյանին տեսա չի ասի հա հասկանալի է որտեվ մեր լավագույն եւ ճարտարապետներից ստեղ ներկա է պարոն Զալիբեկյանը պարոն Պետրոսյանը Սարատ նաեւ ես ասեմ որ օրինակ մենք կարող ենք օրինակ վերցնել որպես սիրահարների այգին որ ես կարծում եմ Երևանի եւ Հայաստանի լավագույն տարբերակներից է այգիների վերակառուցելու նաեւ վերաիմաստավորելու որտեվ մենք փորձ ունեցել ենք քաղաքներից մեկում անենք, հասկացենք դա ինչքան դժվար է։ Հիմա ինչ եմ դա ասում, որովհետև պան Մուշեղը, նաև պան Ֆլջան, ձեզ ասեմ, որ դուք ասում եք երիտասարդությանը, ես երևի ես սրայ ես դալիճում միակն եմ, որ ամենամոտը անմիջապես դիմացն եմ ապրում հենց կորտերի, բայց պարոն Դոլուխանյանի հետ մենք որպես հարևաններ եւ պարոն Սադյանի հետ երբեւե տայգում չենք հանդիպել, որովհետեւ այնտեղ կա խախտված է հետիոտնային առաջնահերթությունը, դա ամենակարևորն է, առաջերթի հետ գետարով Եվ որ այդ ինքը մագիստրալ է արդեն։ Երկրորդը Խանջան փողոցով եւ երրորդը այդ միատը փողոց կա այդ նեղ փողոցը շախմատի տան։ Էլ չեմ ասում Ալեք Մանուկյանի մասը համասարանակաների պարկինգն է դառել։ Որպես ինչ չեմ ասում մեր ներկաներին, որտեղ մենք պարոն Զալիբեկյանի այդ մեր Սպենզարյան փողոցի օրինակով մենք աշխատել ենք մի բան եւ մի բան ասեմ, որ մենք կարող ենք օրինակ խնդրել մեր Սկևրա քաղաքային պլանավորման եւ մասնագետներ եւ մնացած մեր մասնագետներով կարող ենք ազմել մի հատ առաջադրանք, այդ խզվածքը որտեղից է գալ, այդ կենսական խզվածքը, որ իրոք պետք է համասարանին ինչ որ մոտ լինի ինքը։ Եկեք առաջարկում ենք ճանապարհ, օրինակ եմ ասում, ես հիմա ուղղակի ասում եմ, կարելի է դա քննարկել մասնագետների հետ ավելի խորքային, թենիսի կորտը միջև չկպնի համասարանին, այդ փողոցի մասը ստորգետնյա, օրինակ եմ ասում, դառնա ստորգետնյա ինչ որ մի մաս, եկեք նախագծենք քաղաքապետանի ներկայացնենք ալտերնատիվ մի հատ նախագիծ։ Ոչ մի ձև չի խաթարում Ղակաձե Վայգու այդ տրամաբանությունը, բայց ինքը որպես կղզի է, ինչի՞ եմ ասում, մենք մոտիկ ապրողներս չեն կարող գնանք այդ այգի մանգանք, հասկանում եք, որտեղ ինքը շատ բարդ է։ Դուք մի նայեք, որ ինքը կա, ինքը նախ բարձրության վրա է Խանջանից 2 մետր, որտեղ բարձրացրել են։ Երկրորդ ինքը կղզի պես է կառուցված, այսինքն երեկոյան արդեն այդ Ալեք Մանուկյան փողոցից որևէ մուտք չկա։ Խանջանից հետո բնականաբար այդ գետարի դեպքում անհնար է։ Եկեք իրան վերաիմաստավորենք, կազմենք մի հատ նախագիծ, դա եւս առաջադրանք բանա, որպես առաջարկություն ու ներկայացնենք, բացի որ ինվեստորին առաջարկենք այդ գնա Երևանյան լիճ ճոպանողի կամ ուրիշ բաներ, երկրորդը մենք քաղաքապետանի ներկայացնենք մեր նախագիծը, որ տեսնենք, որ մենք էլ ենք ուզում, որտեղ շատ ինքն դա անտարճի չէ, դա ինքը նաեւ այդ այգու մեջ եւ ուրագի կա հասարակական տարածքի էլեմենտ, մենք պետք է նեծանանք, որ մարդիկ շատ կարողանան քայլել, գալ, ինչի գան, ինչի անեն այնտեղ։ Մենակ այդ թենիսի կորտեր հանել, այդտեղ 40-50 ծառից ավել, երևի Տիկին Վարդանյան ավել լավ կպատասխանի, չի կարա լինի։ Բայց իմաստ ինչի 50-ի համար վտանգեր եւ քանդենք այդ մի բանը։ Դա ուղղակի ես ավելի ուզում եմ պրակտիկ ոնց որ առաջարկներ, եթե այսօր կա ինչ-որ մարդ, որ խնդրենք նարեն կամ սկսենք ինչ որ արձանագրել այս առաջարկությունները օֆլայն ոնց որ ասես պան Մարությանը, դա ասենք ներկայացնել արդեն։ Ես մի բան առաջարկեմ։ Պարոն Նազականյան, մենք երբ որ Գյանքի Պուրականում ենք այդ նախագիծը, իսկ զվանը երբ որ սկսվեց, պարոն Զալիբեկյանը էստեղ ներկայ է, ոնց ենք մենք այդ ամեն ինչ արել, մեր հետ աշխատեցին ճարտարապետական համալսարանի Շատվորյաններ, մի շարք մարդիկ էին, խումբ էր ճարտարապետների, որոնք աշխատում են, եւ ես կարծում եմ, որ այսօր էլ կարելի է ընդգրկել այս նույն նախագծի մեջ ճարտարապետական համալսարանի ռեսուրսը երիտասարդ ճարտարապետների, որովհետև նման տիպի կանաչապատ կտոր, եթե մենք վերցնում ենք իրականացնելու, ստեղ եւ հետազոտական աշխատանք պետք է անել, ստեղ փուլային շատ բաներ է պետք անել, եւ կարելի է դիմել նաեւ ճարտարապետական համալսարանին, նաեւ ձեր ասած նախագծի շրջանակներում, որ նրանք էլ իրանց առաջարկները անեն, եւ ես կարծում եմ, որ շատ հաջողած տարբերակ կարող է լինի ընդհանուր բոլորիս եւ համալսարանի նաեւ։ Ուղղակի որ վերևից տեսնեք, կորտերը եւ համալսարանի այդ դիմացի գլխավոր մուտքի այդ ֆանտանների մասը ինքը կտրված է, իրանք պետք է կարելի է միանալ, ես դա ընդհանեն առաջարկություն եմ անում։ Եվ բայց մենք դա կտանք երիտասարդությանը եւ թենիսի ակումբին կարելի է ուղղակի խնդրել եւ բացատրել ու սեղքա սոցիալական արդարության նաեւ էլեմենտ։ Այդ 6-ից 2-ը գոնե պետք անեն անվճար, ինչպես ասում է պարոն Զարուկյանը, մենք խոսացել ենք, մենք պետք է կարողանանք, թե ասենք այդ տարբեր կոնցեպտներ կան, որտեղ ինքը մետրոից մոտիկա 15 րոպեի երիտասարդական մետրոից, մի ասենք շրջանայինից այդ տրանսպորտային հաբին բավականին մոտիկ է ուսանողությունը քայլ։ Մենք պետք է նենց անենք, որ ինքը կարողա թենիսի կորտերի հակառակը մի հատ է բասկետբոլի կորտ սարքենք,
տենց ավելի ճիշտ է վրայ իմաստով, բայց մին գրագետ բանան են, որ զբաղվեն, իսկեն մենակ թենիսի համար չգան, կարող է սթրիթ ուորքաութի տեղ լինի, այդտեղ եթե որոշումա քաղաքապետանը քանդեն կաֆեները, խնդրեմ դրա տեղը կառուցեն օգտակար եւ պետական միատման, բայց այս դարի, բայց ամենակարևորը պետք է վերայ իմաստավորել եւ եթե վերջին խնդրանքս քաղաքապետարանին գրենք այս առաջարկությունների մեջ, հարգելի ընկերներ, միջև չլինի ռազմավարական master plan-ը անիմաստ է խոսալ, ելեմ ասում, նման բաներ, որտեղ մենք էս 4-րդին ասենք մի բան կազմենք, ուրիշ խումբ 3-րդի վրա, եկեք ոնց որ ասում մարատորիան ենք, ոնց որ փոքր կենտրոնում որևէ բարձր շենքեր թույլտվություն չտան, ասենք 4-5 հարկից բարձր, նույնը որևէ այգին չկպնեն, պուրակին չկպնեն, միջև էս ամբողջը մեր էս այգիները, ծառերը հաշենք, ես գիտեմ դուք մեծ աշխատանք եք արել, քաղաքի ծառերը եւ ամբողջը գույքագրել եք, հասկանանք, գրագետ գնանք առաջ, ասենք միջև չլինի պահանջ, նաև դնենք խորքային պահանջ, ասա, այս մի պայքար չի լինի մենակ թենիսի կորտեր, այլ խորքային պահանջ կնի, որ ռազմավարական master plan-ը միջև չգրվի, անիմաստա սան բաների մասին խոսալը մի 2-3 տարի, շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ լավ կլինի, որ մենք մեր առաջարկները, նաև դուք, բոլոր մասնակիցները, ինչ-որ ձևով ուղարկեք մեզ մեյլերի,